Ուրեմն ինձ մոտ տպավորությունն է, որ մենք խնդիրը չլուծել քաղաքապետարանը հիմնախնդիրը չի կարողանում լուծել եւ գտել ավելի հեշտ տարբերակ, ինչ որ նոր մարմին ստեղծելու դեռ խորհրդային տարիներից կար այտենց բառակապակցություն, որ եթե խնդիրը ուզում եք թաղել, ստեղծեք ինչ որ նոր մարմին։ Հիմա ինձ մոտ հարցը հետեւյալն է, մի քանի հարց էլի ենթահարցերով։ Տրանսպորտի խնդրով զբաղվում է Երևանի տրանսպորտի վարչությունը, Երևանի մի շարք այլ վարչություններ, բաժներ, հանրային հասարակական կարգի պահպանությունը, գոյություն ունի ԾԻԳ, գոյություն ունի նաև քաղաքականությունը մշակող փոխքաղաքապետ եւ այլն, այսինքն հիմա մենք այս մարդկանցից որևէ մեկի բացի ձեր նշած ՓԲ-ն, որ լուծարվում է, այսինքն մենք քանակային, եթե 10 հոգի էր զբաղվում տրանսպորտի հարցով, հիմա զբաղվելու է 20 հոգի։ Ես ուզում եմ հասկանամ առաջի հարցս։ Դուք ձեր առաջ ժամկետ դրել եք, որ այդ 10-ից 20 հոգի է դառնում, ձեզ ինչքան ժամանակապետ, որ այս խնդիրը լուծվի, ու ասենք 6 ամսից չգաք, ձեր բացման առաջին նախադասությունը, որ տրանսպորտի տրանսպորտամիջոցների քանակի ավելացման պատճառով եւ այլ պատճառներով, այսինքն եթե քաղաքապետարանի քաղաքականության հիմքում դնում եք մարդաքանակի ու տրանսպորտի քանակի աճը, ես ես կարող եմ վստահեցնել, որ դա աճելու է, որովհետեւ կյանքը զարգանում է, բնականաբար աճելու է, այսինքն քաղաքականությունը, եթե դուք մտածում եք պետք է բացեք հիմնարկ, որը կրճատի ավտոմեքենաների քանակը, ասեք իմանանք ինչի համար է բացվում այդ հիմնարկը։ Երկրորդը, իմ մոտ տպավորությունն է, որ միջազգային փորձից մենակ վերցվում է այն դեկորատիվ երևացող մասը, որ այո, ես գիտեմ, որ տարբեր քաղաքներում գոյություն ունի երթևեկության կառավարման կենտրոն, բայց եթե նման կենտրոն գոյություն ունի, ապա գոյություն չունի նաև քաղաքապետարանում այդքան մեծ թվականակով վարչական ապարատ, որը զբաղվի նույն կրկնվող լիազորություններով։ Այսինքն այս մասով խնդրում եմ ինձ հստակ ասել, որ լիազորություններն են, բացի այդ ձեր նշած ՓԲ-ից, որ Երևանի քաղաքապետարանից կրճատվելու են եւ տրվելու են այս մարմնին, եւ քանի հաստիք է այնտեղ ավելանալու եւ քանի հաստիք է փակվելու ընդհանրապես, այսինքն մենք ավելացնում ենք բյուջե ծախս տրանսպորտի խնդիրը լուծելու համար, թե չենք ավելացնում, սա երկրորդ հարցը։ Իրականում հարցերը երկուսը չեն բազմաթիվ էին, բայց փորձեմ, որ ինչքանը որ արձանագրեցի, անդրադառնամ։ Բան Գրիգորյան, տեսեք, ինձ թվում է մի քիչ տարբեր ենք էլի հասկանում, խոսքը չի գնում նրա մասին, որ ինչ-որ գործառույթ արտապատվիրակվում է, խոսքը գնում է նրա մասին, որ եւ ես չասեցի, որ այս կազմակերպության նպատակը Երևանի բնակչության քանակը նվազեցնելն է, էլի, այդ ձեր մտահանգումներ, սխալ։ Խնդիրն այն է, ես ասի, որ դրանով նաև պայմանավորված կա խնդիր, որը պետքա լուծվի։ Լուծվելու համար պետքա պատշաճ գործիքակազմ, որը մեր ժամանակներում տեխնոլոգիական լուծումներն են, եւ տրանսպորտի վարչությունը ոնց կա, այդպես էլ կմնա, ոնց քաղաքականություն մշակող եւ իմպլեմենտացնող միավոր կա, այդպես էլ կմնա։ Այլ հարցը, որ այդ քաղաքականությունը ոչ ստեղծվում է, ոչ առավել եւս իմպլեմենտացվում է, այդպես վակուումի մեջ։ Դրա համար պետք են համապատասխան տվյալներ եւ համապատասխան գործիքակազմ։ Հիմա եթե անալոգիայով բերեմ, մենք ունենք Երևան քաղաքի կառավարման տեխնոլոգիաների կառավարման կենտրոն։ Հիմա իրանք զբաղվում են թվայնացմամբ այն գործառույթների, որով զբաղվում են առանձին վարչություններ, այսինքն ձեր տրամաբանությամբ այդ կենտրոնը, որ մեծացնում ենք, դրան զուգահեռ պետք է ասենք վարչություն փակենք։ Տրամաբանությունը այդքան ինձ թվում է հիմնավոր չի։ Ինչ վերաբերում է նրան, որ ասում եք այլ քաղաքներում ավելի քիչ մարդիկ են դրանով զբաղվում, տենց ես առնվազն որտեղ որ այցելել եմ, այդքան էլ չեմ տեսել, հակառակն եմ տեսել, որ շատ ավելի հագեցած է, շատ ավելի մեծ ռեսուրս է տրամադրվում եւ շատ ավելի ընդգրկուն մասնագետներով համալրված է տարբեր խնդիրներով զբաղվող, այսինքն այն ինչ խնդիրներով մեր մոտ մի մարդ մի քանի բանով է զբաղվում, այլ տեղերում ես տեսնում եմ, որ ամեն խնդրի համար կան առանձնացված ոչ միայն մարդիկ, այլ անգամ մարդկանց խմբեր, ստորաբաժանումներ եւ այլ։ Ինչ վերաբերում է բյուջեի ավելացմանը, բյուջեն գնալով ռեսուրսի վրա, որը ներդրվում ավելանում է, որտեղ ընդհանուր աճում են եկամուտները եւ բնականաբար այդ եկամուտները աճում են եւ պետքա դառնան ռեսուրս, որպեսզի խնդիրները գնալով ավելի արդյունավետ լուծվեն։ Եվ ինչ վերաբերում է ձեր ասացի առաջին մասին, եթե դուք համարում եք, որ ինչ-որ տենց հնարք է հնարավոր, որ մենք իսկ ստեղծենք հիմնարկ եւ համարվի, որ էլ մենք պատասխանատու չենք, դա այդպես չի, էլի, այսինքն ակնհայտ է, որ պատասխանատուն մենք ենք, այլա, որ այդ պատասխանատվությունը պատշաճ կատարելու եւ հասցեագրելու համար պետքա գործիքակազմ։
որից մեկը այս հիմնարկն է։ Խնդրեմ արձագանքի ժամանակ ձեր բազմաթիվ երկու հարցերից որին չպատասխանեցի, հիշացնեք, պատասխանեմ մնացածին։ Բայց ես հավելեմ, պարոն Գրիգորյան, մենք ունենք Երևան Տրանս Փակ բաժնետիրական ընկերություն, որը ունի կոնկրետ գործառույթներ, որոնք որ խաչվում են հենց այս հիմնարկի գործառույթների հետ։ Օրինակ ասեմ, շատ պարզ օրինակ բերեմ, օրինակ Երևան Տրանսում մենք ունենք դիսպետչերներ, որոնք որ նաև հանրային տրանսպորտի կառավարման մեջ իրենք տենց ֆիզիկապես կարելի ասել տարիների ընթացքում այդ գործառույթը, այսպես ասած, վերածվել էր տենց մի քիչ ֆիկցիայի։ Հիմա այդ գործառույթը հանրային կառավարման տրանսպորտի ճիշտ ժամին տեղ հասնելու ֆունկցիան տեղափոխվում է այս նոր հիմնարկ, բայց արդեն թվային տեխնոլոգիաներով, այսինքն GIS համակարգերով, որոնք որ մենք ունենք, այն նոր համակարգերով, որոնք որ մենք ներդնում ենք, այսինքն այնպես չի, որ մենք ամբողջապես լրիվ նոր ֆունկցիա ենք ստեղծում, այդ ֆունկցիաները եղել են, ուղղակի այդ ֆունկցիաները տարբեր հատվածներում ուղղակի տենց արդեն ժամանակի ընթացքում հին մեթոդը լուծման այլևս բավարար չի, հիմա այս նոր հիմնարկում ստեղծում ենք ավելի թվային մեթոդով, արձագանք։ Իմ ասացի երևի միտքը, որ ամփոփեմ, հետևյալն է, եթե պայմանական 10 հոգի քաղաքապետարանում զբաղվում էր տրանսպորտի խնդրով, հիմա ստեղծում ենք մարմին, որոնք նույն քաղաքապետարանի կամ մարդիկ մի բաժնից գնալու են այնտեղ, կամ նույն որակի մարդիկ են ավելանալու այնտեղ, խնդիրը չի լուծվելու։ Իմ հարցը, եթե հիմա ասեմ, որին խնդրեմ արձագանքեք, արդյոք այս նոր կառույցի մեջ լինելու են օրինակ մասնագետներ, որոնք ունեն փորձ, չգիտեմ, երթևեկության կառավարման ոլորտում, որոնք տրանսպորտի ճանապարհային ինժեներիայի մասնագետ, այսինքն այս մասնագետներ, որոնք մենք չունենք, որտեղ դուք դրսում տեսնում եք այդ հիմնարկները, բայց այնտեղ նստած չեն ձեր Երևան տրանսի մակարդակի աշխատողներ, այնտեղ նստած են մարդիկ, որոնք ավարտել են այդ գծով, մենք չունենք տենց բուհեր։ Ես ուզում եմ հասկանամ, մենակ այդ մանիտորն է լինելու, բայց դիմացը նստելու են նույն մարդիկ, որտեղ այդ նույն մարդիկ 10 տարի է կամ 5 տարի է արդեն ձախողել են տրանսպորտի ոլորտը։ Ես ուզում եմ հասկանամ, այնտեղ որակապես տարբերվելու է բացի տեխնոլոգիայից, այդ տեխնոլոգիան հասկացող, վերլուծող, հաշվող մարդիկ ինչ հաստիկներ են լինելու, որոնք չկա աշխատակազմի մեջ, եւ երկրորդը ձեր գնահատման համար, ինքներդ ձեր համար որպես իմպլեմենտացիա մի տարի ժամանակ է տված, կես տարի է տված, երբ է տրանսպորտի հարցը լուծվելու, այս լրացուցիչ կառույցը առաջացնելու համար, որ մենք հետ գանք ստեղ մի տարուց, ասենք փակեք այդ հիմնարկը կամ ծափտանք, ասենք ապրեք, ճիշտ էի կարևոր բացեցիք, որտեղ տրանսպորտի հարցը լուծվեց։ Այս երկու հարցին կարող եք հստակ պատասխանել։ Պարոն Գրիգորյան, ես ճիշտ ասած ձեր վերջի հարցին միտումնավոր չպատասխանեցի, ասի կարող է այս ընթացքում ինչ որ մեկը հուշի, երկրորդ անգամ չհնչեցնեք։ Հաստիկացակը ավականու որոշման նախագծին կցված է։ Ես չէի ուզում դե ակնառու դառնա, որ ոնց որ լավ չեք ծանոթացել, բայց ոնց որ երկրորդ անգամ որ հարցեցիք, ստիպված եմ արդեն ասել։ Հենց որ այդ հարցի պատասխանը կարող եք այդտեղից ստանալ։ Ինչ վերաբերվում է տրանսպորտի խնդիրը երբ է լուծված լինելու, ես ներողություն եմ խնդրում, բայց այս հարցը արդեն ցույցիչ է, որ մենք առնվազն չասեմ լավ սխալ տարբեր ենք պատկերացնում տրանսպորտի խնդիրը մի բան չի որ երեք սկսեց այսօր վերջացավ տրանսպորտի եւ տրանսպորտի հոսքերի կառավարման դա անընդհատ գործընթաց է մենք որպեսզի տենց լիներ կասենք մենք ստեղծում ենք այս հիմնարկը նախատեսում ենք մի տարի հետո լուծարելու ենք որտեղ արդեն խնդիրը լուծված է լինելու այդպես չի այսինքն մենք օրինակ տրանսպորտի ոլորտում ունենք բազմաթիվ խնդիրներ հանրային տրանսպորտի օրինակ Տոմսային համակարգի բացակայություն։ Հիմա այդ համակարգը ներդրվել է։ Հիմա կարանք ասենք վերջ տոմսային համակարգը ներդրվեց եւ վերջ։ Համայո համ ոչ, որովհետեւ այո ներդրվել է կամ մինիմալ գործիքակազմ կամ մինիմալից էականորեն ավել, բայց դեռ զարգացման այդ պրոյեկտով ահագին տեղ կա։ Հիմա կարանք ասենք այդ պրոյեկտը վերջացավ, չէ, չենք կարող ասել։ Ինչ վերաբերում է ընդհանուր մեր անելիքների ժամկետներին, այդ կտորը շատ թափանցիկ է, ցավոք սրտի մեր երկրում ոնց որ որոշ մարդկանց մոտ ընդունված է որ նախընտրական խոստումները դա ոնց որ նախընտրական ժամանակաշրջանի ինչ որ նյութ է մեկ էլ հաջորդ ընտրությունների ժամանակ ենք դա հիշում մեր դեպքում այդպես չի մեր դեպքում նախընտրական խոստումները Ինչ շարունակեք բան Չէ ես ասում եմ Ասում եմ այդպես է ընդունված կոնկրետ մեր դեպքում մեր նախընտրական խոստումները, որոնք շատ կոնկրետ ձևակերպված են փաստաթղթով, դառել են մեր աշխատանքային փաստաթուղթը, քաղաքապետը դրա մասին տարբեր հարթակներում խոսել է,
որ այդ բոլոր խոստումները դառել են համապատասխան հանձնարարականներ եւ կոնկրետ էլի թվային համակարգով հետևվում, հետեւաբար մեր բոլոր նախընտրական խոստումների ընդհանուր ժամկետը իրականացման բոլորիս հայտնի է, դա սահմանափակված է մեր նաեւ պաշտոնավարման ժամանակահատվածը։ Ամփոփեք էլի, պարոն Գրիգորյան։ Ժողովուրդ ջան, հաստիկացակը կարդացեք, այո, կա, բայց խնդրում եմ, այն ինչին է ներողություն, հարցը, Ժողովուրդ ջան, սպասեք էլի։ Հաստիկացակ, դուք ասում եք, մենք նախատեսվում է այդպիսի մասնագետ։ Պարոն Գրիգորյան, մի րոպե էլի տեղից ռեպլիկներին մի արձագանքեք։ Ներողություն։ Արման Բաբաջանյան։ Շնորհակալություն։ Պարոն Գրիգորյան, եթե այսօր որոշում ընդունում